Այսում ոտնահետքերն են։ Ես այս ճանապարհը մենակ եմ անցել և կարծես ոչ ոք ինձ չէր ուղեկցում։ Տարօրինակ է։ Այդ ես էի։ Ով կա այստեղ։ Այդում ձայններ։ Այդ ո՞վ է, ո՞վ է խոսում ինձ հետ։ Չէ, դա ինձ չթվաց, ինչ-որ մեկը իրոք խոսում է ինձ հետ։ Դրանք իմ ոտնահետքերն են։ Այդ ես էի քեզ ուղեկցում կյանքի բոլոր ճանապարհներին։ Մշտական ուղեկից, բոլոր ճանապարհներում, միթե կայչապ հավատարիմ ինչ-որ մեկը, բոլորը թողնում են, հեռանում, զբաղվում իրենց գործերով, բայց դու միշտ իմ ճանապարհներում ես։ Այո, ամենուր և ամեն օր ես քեզ հետ եմ, ձեռքիցդ բռնած միշտ օգնում եմ քեզ։ Ո՞վ ես դու, ընկեր, իրական ընկեր։ Ես քեզ ստեղծողն եմ, սիրողն ու ներողը, ես եմ, որ քեզ երբեք մենակ չեմ թողնի։ Տե՛ր, երբ ես նայում եմ հետ մեր միասին անցած ճանապարհին, տեսնում եմ մեր ոտնահետքերը, իմ և քո։ Բայց կյանքիս ճանապարհի ամենադժվար պահերին, տխրության և ցավի մեջ տեսնում եմ, որ մեզանից միայն մեկի ոտնահետքերն են նշմարվում։ Տե՛ր, ինչու է այդպես։ Այն ժամանակ, երբ ես քո կարիքն ամենաշատն ունեմ, դու ինձ մենակ ես թողնում։ Պարզապես ճանապարհիդ ամենադժվար տեղերում ես քեզ ձեռքերիս վրա գրկած եմ տարել։